Այսօրվանից Հայաստանում դիմակի կրումը պարտադիր է նաև բնակության վայրի բնակելի տարածքից դուրս գտնվելիս հանրային բաց տարածքներում կամ որոշ բացառություններ, որոնց թվում են նաև այն դեպքերը, երբ մարդը ծխում է, խմում է կամ սնվում, անում է ֆիզիկական վարժություններ եւ այլն։ Վերջին մեկ օրում Հայաստանում կորոնավիրուսի պատճառով 51 մարդ է մահացել, արձանագրվել է վարակման 1071 նոր դեպք, վարակակիրների թիվը մոտ 31,000 է։ Գյումրի համայնքի ղեկավարը ընտրվել Բալասանյան դաշինքի ներկայացուցիչ Վարդգես Սամսոնյանը, քաղաքի ավականու առաջին նիստին նրա թեկնածությունը կողմ է քվեարկել 24 անդամ, Սամսոնյանը միակ թեկնածուն է եղել։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ հուշագրի համաձայն համայնքի ղեկավարի տեղակալները լինելու են հենց ԿՊ-ից։ Պատգամավորի մանդատից հրաժարվելու դիմում է ներկայացրել ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Նազելի Բաղդասարյանը, եթե մեկ շաբաթում նա հետ չվերցնի դիմումը, ապա հրաժարականը կհամարվի ընդունված։ Խորհրդարանում այսօր սկսել են հաջորդ տարվա բյուջեի նախնական քննարկումները, հանձնաժողովային օրակարգում են արտակարգ իրավիճակների նախարարության, ազգային անվտանգության ծառայության, ոստիկանության և պաշտպանության նախարարության մասով բյուջետային հատկացումները, դրանց ներկայացման համար ազգային ժողով են եկել համապատասխան գերատեսչությունների ներկայացուցիչները։ Լրագրողների հետ զրույցում ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալ Արամ Հակոբյանը վստահեցրել է, որ Սյունիքի ճանապարհին Ադրբեջանի ներկայացուցիչները Հայաստանի քաղաքացիներին չեն կանգնեցնում։ Ոստիկանության պետի տեղակալ Արաֆի Դանյանն էլ ասել է, որ Սյունիքում ոստիկանների թվի խնդիր ունեն քաղաքացիների ուղեկցումն ապահովելու համար։ Քննարկումներից նաև հայտնի է դարձել, որ քննարկվում է ոստիկանության զորքերը ազգային գվարդիայով փոխարինելու հարցը։ Վիդանյանն ասել է, որ դեռ քննարկումների փուլում են և առանցքային հարցերից մեկը այդ ուժերի ենթակայության հարցն է։ Հանրապետությունում 2021 թվականի նոյեմբերի ամսվա կենսաթոշակների վճարումը կսկսվի նոյեմբերի 3-ից, այս մասին տեղեկացնում է Միասնական Սոցիալական Ծառայությունը։ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը հայտարարություն է տարածել, որ պետք է անհապաղ դադարեցվի հաշմանդամության կենսաթոշակների հաշվեհամարներից գումարների բռնագանձման անընդունելի պրակտիկան։